Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի հոկտեմբերի 14-ի հերթական նիստի աշխատանքները, մինչ օրակարգի հարցին անդրադառնալը, հետևյալի մասին եմ ուզում խոսենք, երեք հայտնի դարձավ, որ Standard & Poor's միջազգային գործակալությունը վարկանիշը շնորհել Հայաստանի Հանրապետությանը և Երևանից քննարկում է այդ լուրը լայնորեն, կխնդրեի, որ ֆինանսների նախարարը ներկայացներ, թե ինչ է նշանակում դա և ինչ է փոխում մեր կյանքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջին տարին է, որ Standard & Poor's կազմակերպությունը վարկանշել է Հայաստանի Հանրապետությանը և շնորհել է արտարժույթով և ազգային արժույթով երկարաժամկետ պարտավորությունների թողարկման B+ սուվերեն վարկանիշ դրական հեռանկարով։ Առաջին տարին է նաև, որ միաժամանակ Հայաստանին վերաբերող զեկույցներ են հրապարակել վարկանշավորման ոլորտում աշխարհի առաջատար եռյակը՝ Moody's-ը, Fitch-ը և Standard & Poor's-ը, ընդ որում, եթե Moody's-ի և Fitch-ի վարկանշավորումը սուվերեն էր և վերաբերում էր միայն Հայաստանի Հանրապետության վարկունակությանը, ապա Standard & Poor's-ի այս վարկանիշի առանձնահատկությունն այն է, որ սուվերենից բացի այն միաժամանակ սահմանել է նաև փոխանցման և փոխարկելիության գնահատական, ինչը կարևոր է մասնավոր հատվածի համար։ Վերջինս սահմանվել է B-, ինչը նշանակում է, որ Հայաստանի մասնավոր հատվածի ձեռնարկություններն ու ֆինանսական հաստատությունները Standard & Poor's-ի կողմից վարկանշվելու դեպքում կարող են ստանալ Հայաստանի սուվերեն վարկանիշից մեկ մակարդակ բարձր վարկանիշ։ Standard & Poor's սուվերեն վարկանիշի դրական հեռանկարն արտահայտում է կազմակերպության գնահատականն այն մասին, որ Հայաստանում տնտեսության վիճակի բարելավման ուղղված գործոնները գերակշռող են և առաջիկա 12 ամիսների ընթացքում կարող են բերել Հայաստանի սուվերեն վարկանիշի բարձրացման։ Standard & Poor's-ը նշել է, որ հետագա 2-3 տարիների ընթացքում Հայաստանում տնտեսական աճի սպասումները, եթե արդարացվեն, արտաքին խոցելիությունը նվազի և պետական բյուջեի կատարողականը լինի սպասվածից դրական, ապա դա կբերի նաև երկրի սուվերեն վարկանիշի հետագա բարելավման։ Հայաստանի սուվերեն B+ վարկանիշը հիմնված է այն գնահատականների վրա, որ չնայած արտաքին էական ճնշումներին Հայաստանը հաղթահարել է համավարակի և ռազմական կոնֆլիկտի հետևանքները առանց վտանգելու երկրի տնտեսական կայունությունը։ Standard & Poor's-ն ակնկալում է, որ կառավարության հնգամյա ծրագրի իրագործումը կհանգեցնի ավելի արագ տնտեսական աճի։ Այս կազմակերպության հետ համագործակցությունը կնպաստի Հայաստանում կապիտալի շուկայի զարգացմանը և կարագացնի այդ ոլորտում բարեփոխումների ընթացքը, հաշվի առնելով, որ սուվերեն վարկանիշը ձեռք է բերվել նաև մասնավոր հատվածի ընկերությունների համար վարկանիշ տանալու և դրա ներքո տեղական և միջազգային կապիտալի շուկաները դուրս գալու նպատակով։ Այսինքն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս վարկանիշի հիմնական առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մեր մասնավոր հատվածը ներկայացնող կազմակերպությունները, այդ թվում ֆինանսական կազմակերպությունները, ավելի մատչելի միջազգային վարկանիշ ստանալու հնարավորություն են ստացել և դրա ներքո թե հայաստանյան և թե արտաքին շուկաներում ավելի հարմար և հասանելի պայմաններով ֆինանսական միջոցներ են կարողանալու ներգրավել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, այսինքն թե մասնավոր ընկերությունն է, տվյալ դեպքում նախ Հայաստանի Հանրապետությունը և նաև այս համատեքստում մասնավոր ընկերությունները, եթե դրսից ֆինանսներ, այսինքն վարկեր ներգրավելու անհրաժեշտություն ունեն, այս վարկավորման արդյունքում իրենք ավելի էժան վարկեր կստանան, ինչու, որովհետև երբ որ միջազգային հեղինակություն ունեցող կազմակերպությունները գնահատում են երկիրը որպես հուսալի գործընկեր, ելնելով ֆինանսատնտեսական և մակրոտնտեսական ցուցանիշների կամ մակրոտնտեսական կայունության ցուցանիշների վրա, այդ պարագայում շուկաներում ավելի ցածր տոկոսով է առաջարկվում նրանց գումարներ և ուզում եմ հարգելի գործընկերներ հիշեցնել, որ վերջին տարիներին մենք 2 անգամ եվրոբոնդերի թողարկում ենք իրականացրել և 2 անգամ էլ տոկոսների պատմական մինիմում է արձանագրվել,
Ընդ որում վերջին անգամ մենք թողարկումը իրականացրել ենք հունվարին, երբ որ շատ ծանր մի շրջանում էին գտնվում, եւ այնուամենայնիվ միջազգային ներդրողները վստահեցին Հայաստանի կառավարության կարողությանը պահպանելու մակրոտնտեսական կայունությունը եւ հաղթահարելու ճգնաժամը, եւ արդյունքում ճիշտ դուրս եկան միջազգային ինվեստորները, եւ կարծում եմ, որ այս ինստիտուտների գնահատականը շատ կարեւոր է, որովհետեւ ինվեստորները, որոնք շատ կոնկրետ բան ունեն կորցնելու, նրանց գնահատականը ունենում է շատ ավելի ընդարձակ ազդեցություն ընդհանուր իրավիճակի վրա, եւ սա իսկապես չափազանց կարեւոր է։ Պարոն Քերոբյան, բան ունեիք ավելացնելու համեցիք։ Մի քանի դիտարկում ուզում եմ ավելացնել, հարգելի գործընկերներ, առաջինը կայանման նրանով, որ իհարկե մինչև այս պահը որոշ հայկական մասնավոր ընկերություններ ունեցել են Standard & Poor's-ի ռեյտինգավորում, բայց առանց սուվերեն ռեյտինգի այդ գործընթացը անհամեմատ ավելի բարդ և դժվար է ընթանում, և հիմա այս գործողությամբ մենք օգնում ենք, որպեսզի նաև մեր մասնավոր ընկերությունները ավելի հեշտ այդ գործընթացը անցնեն։ Երկրորդը այն է, որ իհարկե ռեյտինգավորումը օգնում է միջազգային շուկաներին, բայց նաև օգնում է տեղի շուկայում, ներքին շուկայում, և նույնիսկ կենտրոնական բանկը որոշ պահպանման նորմատիվների համար ունի արտոնություններ տրված այն ընկերությունների համար, ովքեր ունեն ռեյտինգավորում, և ենթադրաբար այդ ընկերությունները տեղական շուկայում էլ ավելի էժան վարկավորում կստանան, բայց այստեղ ամենակարևորը այն է, որ այսօր այս մեր վերջի մի քանի բարեփոխումներից հետո մենք արդեն բավական մեծ կոհորտ ունենք ընկերությունների, խումբ ունենք ընկերությունների, ովքեր աուդիտ են անցնում, ովքեր մոտեցնում են իրենց կորպորատիվ կառավարման մակարդակը միջազգային ստանդարտները, և այդ ընկերությունների համար սա իսկապես շատ լավ հնարավորություն է ռեյտինգավորվել և ունենալ ավելի լավ հասանելիություն միջազգային շուկաներին։ Ասեմ նաև, որ մենք հիմա ռեյտինգավորում ենք մի պետական ընկերություն, դա արտահանման ապահովագրական գործակալությունն է, և ամենայն հավանականությամբ հենց Standard & Poor's-ի միջոցով էլ կանենք։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, պարոն Գրիգորյան, լավ, որ ձայն եք խնդրում, նաև այս հարցին պատասխանեք, կամ եթե ոչ, թող պարոն Խաչատրյանը պատասխանի, իսկ Standard & Poor's-ի վարկանշավորումը որևէ բանով, որևէ առանձնատկությամբ տարբերվում է Moody's-ի և Fitch-ի ռեյտինգավորումից։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, համփորձեմ պատասխանեմ, բայց սկզբում ասեմ, ինչ էի ուզում ասեի և ինչ ռազմավարական նշանակություն ունի այս իրադարձությունը, որը այդ նաև արձանագրված է մեր 21-26 թվականի գործնական ծրագրում։ Մենք ունենք, այո, դուք խոսեցիք դրա մասին, գործընկերները խոսեցին պարտքի շուկայի հասանելիության և պայմանների լավարկման ակնհայտ իրադարձությունը, որը նպաստում է դրան, բայց նաև կապիտալի շուկան, որը մեր համար գերկարևոր խնդիր է, և սա իրադարձությունը, որը նաև նպաստում է թե ներքին, թե արտաքին կապիտալի շուկայի այսինքն ներքին ձևավորման և մեր մասնավոր հատված ընկերությունների մուտքը արտաքին կապիտալի շուկա, որը շատ կարևոր է մեզ համար, և այս իմաստով սա իրոք շատ կարևոր իրադարձություն էր, համեմատելով կամ ասելով ի լրումն Moody's-ի և Fitch-ի սա ինչ է տալիս, այո, կա ընդունված պրակտիկա, որ դիվերսիֆիկացված գնահատականները շատ ավելի մեծ հուսալիություն են տալիս ներդրողներին էլ օտարերկրյա և թե ընդհանրապես շուկայի մասնակիցներին։ Վարկանշավորումները որքան շատ լինեն հեղինակավոր գործակալությունների կողմից, այդքան համարվում ավելի ճշգրիտ և դիվերսիֆիկացված, որտեղ մի բան է, որ մեկ աուդիտոր կամ մեկ վարկանի շնորհող կազմակերպություն է խոսում դրա մասին, մեկ այլ բան է, երբ որ տվյալ դեպքում 3 առաջատար վարկանի շնորհող կազմակերպություններ տվել են գնահատականներ, որոնք բավականին սիմետրիկ են, և այստեղ կա մեկ այլ կարևոր մի բաղադրիչ, որ
ըստ էության իրենք բոլորն էլ շեղում չկա գնահատականների համակարգի մեջ ինքը շատ համահունչ են գնահատականները, այսինքն Outlook-ն էլ կայունությունն էլ երեք հավաստում է ստանում, եւ դա կարծում եմ շատ կարեւոր է, եւ շատ կարեւոր է նաեւ մեր ռազմավարական նպատակի կապիտալի շուկայի ձևավորման ուղղության համար։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, եւ մասնավորապես պարզաբանեք հատկապես Standard and Poor's-ի գնահատականի առնչությունը, մենք անդադ շեշտում ենք կապիտալի շուկայի հետ կապված առնչությունը, խնդրում եմ այդ պահը պարզաբանեք, թե ինչով է սա ավելի մոտեցնում մեզ ներքին կապիտալի շուկայի զարգացմանը և արտաքին կապիտալի շուկաներ մուտք գործելու մեր ընկերությունների հնարավորությանը։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ պարզաբանել, որ խոսքը հետևյալի մասին է, երբ որ մեր կապիտալի շուկա ասելով մենք նկատի ենք ունենում, երբ որ ընկերությունները իրենց բաժնետոմսերը հնարավորություն ունեն հանել բաց բաժանորդագրության, այսինքն որպեսզի մարդիկ ընկերությունները, քաղաքացիները կարողանան ներդրումներ անել, այսինքն բաժնետոմս գնել և այսինքն ֆինանսավորում ապահովել ընկերությունների համար։ Ինչով է սա կարևոր։ Սա կարևոր է նրանով, որ ըստ էության այսօր մեր տնտեսությունը վարկավորման մի աղբյուր ունի, դա բանկերն են, վարկերը, որոնք ունեն առանձնահատկություններ, մասնավորապես դրա համար առաջ է գրավ և այլն բարդություններ, իսկ տվյալ դեպքում խոսքը և քաղաքացիները նույնպես իրենց խնայողությունները ներդնելու մի տեղ ունեն ըստ էության, դա բանկային համակարգն է։ Երբ որ կապիտալի շուկան զարգանում է և քաղաքացին այլ ընտրանք ունի, ինքը կարող է գնալ բանկում ավանդ դնել և կարող է որոշել, որ ինչ-որ ընկերության բաժնետոմս է գնում, հետևաբար ինչքան այդ ընկերության շահույթները ավելանան, նաև իր պոտենցիալ դիվիդենդը կավելանա։ Երբ որ քաղաքացիները ենթադրվում է բրոկերային ընկերությունների միջոցով են ներդրում կամ երևի հնարավորություն են ունենում նաև ուղիղ դա անել, իրանց համար էլ սա կարևոր, որովհետև իրենք ում են, ինչ են նայում, նայում են այս ընկերությունների գնահատականը տվյալ վարկանշավորող ընկերությունների գնահատականը շուկա բաժնե տոմս առաջարկող ընկերություններին և առաջին կողմնորոշումը իհարկե անում են այս ընկերությունների գնահատականի միջոցով։ Եվ մենք ուզում եմ հիշեցնել, շատ կորոնավիրուսից առաջ այս թեմայով շատ ակտիվ ենք քննարկում և սա լավ առիթ է, որպեսզի մենք վերադառնանք այդ թեմաներին և մենք մասնավոր մեր հատվածի հետ էլ պետք է շատ ինտենսիվ աշխատենք, որպեսզի ընկերությունները իրենց դուրս գան կապիտալի շուկա քաղաքացիներին հնարավորություններ տալով, և ենթադրում եմ, որ այսպիսի կոմբինացիան նաև կմեծացնի վարկերի մատչելիությունը, որովհետև բանկերն էլ ստիպված կլինեն, եթե շուկայում կա այլ ընտրանք, որոշակի տոկոսադրույքային քաղաքականության ավելի ճկուն քաղաքականություն վարել, ինչը ըստ էության նոր օդ, նոր արյուն կարող է ներարկել մեր տնտեսության մեջ։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, ես նկատի ունեմ այստեղ սպեցիֆիկան որն է, որ հատկապես հենց Standard and Poor's-ի վարկանշավորում մենք ընդգծում ենք կապիտալի շուկայի զարգացման տրամաբանության մեջ։ Պարոն վարչապետ, որպեսզի պարզ բառերով պարզաբանեմ հարցը, Moody's-ը և Fitch-ը ընդունված է աշխարհում, որ աշխատում են ավելի խոշոր կազմակերպությունների հետ, այսինքն հենց չափը այդ կազմակերպությունների պայման է, որպեսի կազմակերպությունները կարողանան դիմել այդ երկու կազմակերպությունների վարկանիշը ստանալու ծառայությունը վերցնելու համար։ Ընդունված է նաև կարծել, որ Standard & Poor's-ը իր անցյալ պրակտիկայում ավելի հաճախ աշխատել է փոքր կազմակերպությունների հետ, իսկ Հայաստանի տնտեսության կառուցվածքը այնպիսին է, որ մեզ մոտ մեծ քանակով միջին փոքր կազմակերպությունները կարող են դիմել նման հեղինակավոր միջազգային կազմակերպությունների վարկանիշը վերցնելու համար։ Դա է պատճառը, որ կենտրոնական բանկի հետ
կապիտալի շուկայի զարգացման հարցերը քննարկելու ժամանակ շատ երկար քննարկում ենք, արդյոք երրորդ վարկանիշային կազմակերպությունը պետք է բերենք Հայաստան, թե չէ, և կենտրոնական բանկի և մեր քննարկումների հիմնական եզրակացությունն էր, որ Fitch-ը և Moody's-ը Հայաստանն են 2006 թվականից ի վեր, բայց մասնավոր հատվածի կազմակերպությունների համար, քանի որ իրենք բավարար հասանելի չեն, իրենց ծառայությունների բարձր ստանդարտի և ստանդարտը նույնն է, իրականում խոշորների հետ աշխատելու պրակտիկայի պատճառով, երրորդի Standard & Poor's-ի մուտքը Հայաստան և Հայաստանին սուվերեն վարկանիշ տալը, հետո նաև դրա արդյունքով մասնավոր կազմակերպությունների վարկանշավորման հնարավորություն բացել է, կոգնի, որ մեր փոքր միջին կազմակերպությունները նույնպես անցնեն այդ ճանապարհը ավելի հասանելի եղանակով։ Իսկ երբ որ այդ վարկանիշը ստանան, ինչի է դա կարևոր, երբ որ այդ կազմակերպությունները վարկանշավորված արդեն ցուցակված կլինեն, թե հայաստանյան, թե օտարերկրյա ներդրողները, փոքր ներդրողները, որոնք չեն ուզում այդ կազմակերպությունների ֆինանսական հաշվետվություններն ամբողջությամբ կարդան, որ որոշեն իրենք արժանի են համարում այդ կազմակերպության իրենց գումարները վստահելը, թե չէ, նայելու են վարկանիշին։ Այսինքն, եթե BB- ունի, ուրեմն աշխարհի բոլոր BB- ունեցող կազմակերպությունների չափ հուսալի կազմակերպություն է դա, և որպես պորտֆելային ներդրում իրենք իրենց գումարների մի մասը վստահելու են այդ հարթակի միջոցով կազմակերպությանը։ Սա ամենակարևոր փոխանցող մեխանիզմն է, որ թույլ է տալիս փոքր ներդրողներին շատ չփորձել հասկանալ, ինքնուրույնաբար վերլուծել այն կազմակերպությունները, որտեղ իրենք ներդրումներ են կատարելու։ Դրա համար էլ ասում ենք, որ հատկապես կապիտալի շուկայի զարգացման տեսանկյունից այսպիսի վարկանիշ ունեցող կազմակերպությունների քանակը որքան շատ, այնքան ներդրողների հնարավորությունը տարբերակված դիվերսիֆիկացված ներդրումներ կատարելու ավելի մեծ։ Սա է հիմնական բացատրությունը։ Խնդրեմ, բանկեր։ Ես ուզում եմ նշել երկու առանձնահատկություն, որը ունի Standard & Poor's-ի վարկանշավորումը համեմատած Fitch-ի և Moody's-ի։ Դրանցից մեկը այն է, որ ի տարբերություն Fitch-ի և Moody's-ի, Standard & Poor's-ը չնայած տվել է մոտավորապես համաժեք վարկանիշ, բայց տվել է դրական հեռանկարով, ի տարբերություն Fitch-ի և Moody's-ի, ովքեր տվել են կայուն հեռանկարով։ Սա շատ կարևոր առանձնահատկությունը այս վարկանիշի, որովհետև Standard & Poor's-ը հավատում է ավելի դրական զարգացումների, և մյուսը, որը իրենք առանձնացրել են և շատ հետաքրքիր էր դա արձանագրել, որ իրենք հատուկ նշել են, որ կառավարության ծրագրի իրագործումը, և իրականում շատ բարձր են գնահատել կառավարության ծրագիրը հենց ինքնին, կառավարության ծրագրի իրագործումը հնարավորություն կտա սուվերեն ռեյտինգի բարձրացման, այսինքն ըստ էության իրենք արձանագրում են, որ մենք լավ կառավարության ծրագրով ենք հանդես գալիս, և հիմա պետք է կենտրոնանանք դրա իրագործման վրա։ Նշանակության իմաստով մի բան էլ ասեմ, պարոն Վարչապետ, այստեղ դիվերսիֆիկացման խնդիրը ու հնարավորությունները սա ամեն ինչ ներքո շատ կարևոր է, որովհետև եթե մենք խոսում ենք մասսայական դիվերսիֆիկացված փոքր ներդրումների մասին, որը շատ կարևոր նշանակություն ունի, կարող եմ նույնիսկ ասել ավելի կարևոր, քան խոշոր ներդրումները, այս տիպի գնահատականների համակարգը իրոք տալիս է հնարավորություն ռեալ զարգացնել այդ շուկաները, որովհետև տեսեք, եթե ներդրողը ցանկություն ունի 500 000 դրամ ներդրում անել, ինքը ռիսկ չի գնահատել, ու պետք էլ չի գնահատել, ու պետք էլ չի մտածել համակարգերի մասին, երբ որ ինքը պետք է նստի իր ընկերություն, այդ ընկերության ռիսկերը գնահատի, ինքը ոչ ունակություն ունի, ոչ պետք է ունենա, ոչ դրա ժամանակ ունի, ոչ պետք է ունենա, ոչ էլ դրա հավես ունի, դա լրիվ նորմալ է, որովհետև ինքը ինտերնետով ուղղակի այդ ներդրումը պետք է կատարի։ Երբ որ պետությունը ունի վարկանիշ Standard & Poor's-ով, նաև մասնավորը, որ այդ թողարկումը արել է, ունի վարկանիշ Standard & Poor's-ով, ներդրողի համար մնում է մեկ բան հասկանալ, որպեսզի ներդրումը անել կամ չանել, դա եկամտաբերությունը այդ ռիսկի իր մեջ, ու այդ դեպքում արդեն հնարավորությունը աշխատի կապիտալի շուկան իր դիվերսիֆիկացված ու մասսայական ձևով, ինչ որ ես նորից եմ ուզում ֆիքսել, շատ կարևոր է, ու մենք պետք է այս ճանապարհին հետևողական սենց առաջ գնանք, որովհետև այդ փոքր ներդրումները ու դիվերսիֆիկացված ամենակարևոր խնդիրն է, կարծում եմ։ Այստեղ, քանի որ թեման կարծում եմ մի լրացուցիչ պարզաբանման կարիք կա, և դուք պարոն Գրիգորյան և պարոն Խաչատրյանը ընդգծեցիք, որ սա կարևոր է, որ պոտենցիալ փոքր ներդրողը
ընդհուպ քաղաքացին, որը ուզում է իր խնայողությունները ճիշտ տեղում ներդնել, ինքը այս դեպքում կարիք չունի ընկերության մասին շատ մանրամասներ իմանալ, ինքը նայում է, ասենք Standard & Poor's-ը գնահատել է, վարկանիշավորել է, այդ վարկանիշը կողմնորոշիչ է, բայց սա այսբերգի երևացող կողմն է, չերևացող կողմը հետևյալն է, որպեսզի որևէ մասնավոր ընկերություն ստանա վարկանիշ Standard & Poor's-ի, ինքը պետք է լինի թափանցիկ, դիմելուց առաջ կա գործողություն, ինքը պետք է պարտադիր հրավիրի աուդիտ, միջազգային հեղինակություն ունեցող աուդիտ, եւ այդ ընկերությունները Հայաստանում փառք Աստծո գործում են ներկային, այդ աուդիտի եզրակացության հիման վրա է, որ Standard & Poor's-ը եւ միջազգային վարկանիշող ընկերությունները վարկանիշ են տալիս, սա էլ իր հերթին բերում է լրացուցիչ էֆեկտների, որպեսզի ընկերությունը մաքսիմալ դրական վարկանիշ ստանա, ինքը պետք է իցույց դնի իր ամբողջ պոտենցիալը, որպեսզի ինքը իցույց դնի իր ամբողջ պոտենցիալը, ինքը պետք է ստվերից ամբողջությամբ դուրս գա եւ գա սպիտակ դաշտ, սա իր հերթին բերում արդեն հարկային վարչարարության պարզեցման, սա իր հերթին բերում այն պրոցեսի, նաեւ որ մենք վերջին տարիներին ականատես ենք լինում աշխատատեղերի տեղափոխումը ստվերային դաշտից արդեն երևացող դարձ, սա բերում է պետական եկամուտների լրացուցիչ աճի, սա մեծացնում է պետության հնարավորությունը, կառավարության հնարավորությունը, սա մեծացնում է քաղաքացիների եւ մասնավոր հատվածի հնարավորությունը, բայց պարոն Գասցյանն էլ ձայն տամ եւ այստեղ մի լրացուցիչ առաջարկում եմ, ես համեցեք կարծես։ Պարոն վարչապետ, ես լրիվ համաձայնվելով եմ մտքի հետ, որ դուք ասցիք, ուղղակի մի բան ավելացնեմ, որ մեր սուվերեն վարկանիշի ստացումը S&P կողմից նվազեցնում է մասնավոր ընկերությունների ծախսը, որովհետև եթե մենք սուվերեն վարկանիշը ստացած չլինեինք, իրանք S&P-ն գար վարկանշելու որևէ մասնավոր կազմակերպություն, ինքը ծախսերի մեջ ներառելու էր սուվերեն կոմպոնենտի հաշվարկի ծախսերը եւս։ Հիմա մենք այդ առումով, որ արդեն սուվերենը ստանում ենք, S&P-ի գալը հետազոտելու է միայն կոնկրետ ընկերության վարկանիշը, կոնկրետ ընկերության թափանցիկությունը, կոնկրետ ընկերության գործունեությունը։ Այս առումով կարծում եմ պետությունը իր կողմից անհրաժեշտ քայլը արել է, ու ձեր կողմից բարձրացված հարցի առումով երևի պետք է հորդորել մասնավոր ընկերություններին եւս գնալ այդ ճանապարհով, բաց թափանցիկ հաշվետվողական լինել, որպեսզի կարողանան ներգրավել միջոցներ ու ծավալել իրենց գործունեությունը։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ, որպեսզի մենք շարունակենք, կիսած չթողենք աշխատանքը, ես կարծում եմ, որ մեր կառավարությունը պետք է աշխատի այն պոտենցիալ ընկերությունների հետ, որոնք կարող են վարկանշավորվել, մենք նրանց աջակցենք եւ ի վերջո իրականացնել բաժնե տոմսերի թողարկում մեր ներքին շուկայում, եւ այն խնդիրը, որ մենք դրել ենք մեր առաջդեռևս 2018 թվականին, կարծում եմ մենք պետք է խնդիր դրենք մեր առաջ, որ 22-23 թվականին ամեն ինչ անենք, որպեսզի ի հայտ գան արդեն այդպիսի կոնկրետ ընկերություններ, 1-2 ընկերությունների կողմից հաջող թողարկումը ինքը էական փոփոխությունների բերելու ամբողջ տնտեսական դաշտում, սկսած կուլտուրայից, աշխատելու կուլտուրայից եւ շարունակած ֆինանսական միջոցների հասանելիությունից, եւ եկեք պայմանավորվենք, որ մենք այս կետից սկսած կոնկրետ ծրագիր կունենանք այն պոտենցիալ ընկերությունների հետ աշխատելու, որոնք կարող են գնալ այս ճանապարհով, ելի եմ ասում, սա ի վերջո կթեթևացնի և բերը բանկային համակարգի վրա և քաղաքացիներին կտահնարավորություն և ընկերություններին, մասնավոր ընկերություններին կտահնարավորություն և կբարելավի նաև պետության կառավարության գործերը տնտեսական աճ ապահովելու առումով։ Ես առաջարկում եմ մասնել կառավարության նիստի օրակարգի հաստատմանը, նախագիծը բաժանված